շատ կարևոր եւ ցավալի հարց մը կա, որում մասին մենք կնախնդրենք ընդհանրապես չխոսել։ Որքան կարելի է մենք կուզենք խուսափել այս նյութը արձարձելը։ Ինչ է այդ նյութը, որ մեր սփյուռքի այգական վարժարաններ ու աշակերտները հայերեն գրել չեն գիրեր։ Ալան անոնք շապատորիա դպրոցի աշակերտներ, կամ նույնիսկ ամենօրյա դպրոց հաջախող աշակերտներ, որոնք հասած են երկրորդականի մագարտակ եւ շրջանավարտ միլան, բայց դարձյալ հայերեն չեն գնահատել։ Հայերենով նախատասություն չեն գնարկազմել։ Երեք նախատասություն Կովկովի չեն գնարտնել։ Շատ քիչ աննշան դոգոս մը կա, որ գրնա ինչ որ ընդունելի ծևով քրել բամա։ Մնացյալները ոչինչ։ Մնացյալները շատ դգար եւ անընդունելի եւ ողբալի վիճակ կբարձեն։ Բայց ով գրնա խոսիլ ադոր մասին, ոչ մեկը։ Մեզ մե ոչ մեկը պատրաստ է ընդունելու կամ խոսելու այս կերին շուրջ։ Ինչու, որովհետեւ երբ որ այս նյութը արձարծվի, մեր ամբողջ գառուցածը, մեր ամբողջ քարոզչությունը, մեր ամբողջ կորզնությունը պիտի խորդակվի, պիտի փլի, որ ամեն ինչ հիմնված է սփյուռքի մեջ, հայաբահբանության վրա։ Հայաբահբանության հիմնական գորիզն լեզուն է։ Երբ լեզուն այս անպարոնակ վիճակը կներկայացնի, դպրոցները այս արդյունքը կուտան, ուրեմն նշան է մեր գործունեությունը ցախողած է։ Բայց քանի որ եթե ընդունենք ցախողություն, մեր անձին ցախողությունը այդտեղ շեշտած բերենք, մանավանդ այն անձերը, որոնք ուղղակի ներգրավված են այս գործի մեջ, անոնք որ պատասխանությունը ստացած են, ըլլան անոնք վճարովի կամ անվճար, ամեն մագարտակներու վրա գործող այս մարդիկը ծևոմը միասնաբար գործեն զածկել իրականությունը։ Անգիտակցաբար, որովհետև եթե իրականության մասին խոսին, իրենք իրենց կդատած բիլան, այսին նեղ վիճակի մեջ հայտնված բիլան։ Բայց այսօր պատասխանատուն ով է, մարմին մը պետք է լա, որ վերին պատասխանությունը ստացնի։ Ուր է այն հանձնախումբը կամ այն մարմինը, որ հայ դպրոցներու գրթության հարցերով կսպաղի։ Գա այդպիսի համահայկական մարմին մը։ Մշակութային գազմագերբությունների մասին չեմ խոսիր, դպրոցներու հոգապարծական գազմերու մասին չեմ խոսիր, դու խոսիմ պաշտոնական արհեստավարժ եւ այդ նպատակին համար գործի կանչված անձերու ավագականության մասին, որոնք պիտի ուսումնասիրեն հայ դպրոցի վիճակը, հայրենախոսության վիճակը, եւ դարիներու տասնամյակներու գուտակված սխալները մատնանշեն եւ նոր էջ մտանան, որպեսզի կարողանան բրգել անիշ որ պիտի բրգվի։ Այլապես 5-10 տարի են ոչ մեկ դպրոց բյունակ, որովհետեւ այն դպրոցները, որ հասած են այն մագարտակին, որ այլևս պիտի բացահայտվի իրենց անմագարտակը լալը եւ անիմաստը լալը, արդեն ինքնապերապար կփակվին, փակված են, ժամանակ չի գա վերլուծելու, հասկանալու թե ինչ պատահեցավ, որպեսզի կարողանանք նվազագույնը, այդ փորձառությունը կամ գիտելիքը օգտագործել միշտ դպրոցներով բարակային եւ կարողանանք զանոնք բրգել նվազագույնը։ Ուր է այդ հանձնախումբը։ Գիլիգիո կատոյգոսյունը ինչ որ մարմին ուներ, որ ամբողջ թեմերու մագարտագով պիտի հետաքրքրվեր, որ ուսումնական խորհուրդներու խորհուրդ պիտի դար։ Ուր է այդ մարմինը, կոյացած է, բայց չի գործեր։ Անուններ կան, որոնք միան անուններ են, որոնց մի ամենը երդասարտը 60 կամ 70 տարեկան է, եւ նույնիսկ մորցած է, որ այդպիսի հանձնախումբ կա Գիլիգիո կաթողիկոսյան անունին տակ։ Բայց արդյոք մենք բահմը մտածենք, որ մենք աշխարհով մեկ հարյուրավոր, հազարավոր մանկավարժներ ունենք, որոնք հայ են ցակումով, որոնք գծաղեցնեն, գշենցնեն զանազան դպրոցներ, զանազան մագարտակի գրթական հաստատություններ աշխարհով մեկ, եւ դրամատիրեն իրենց ժամանակը տալու, իրենց լուման տալու, ինչպես որ գսենք, հայ ինքնությունը կամ հայերեն լեզուն բահբանելու կամ նոր միջոցներ գտնելու, ծևեր գտնելու եւ վելուզումներ կատարելու եւ հասնելու որոշ
արդյունքներով, որոնք կարելի է գիրարգել։ Ինչու այդ մարդիկը պիտի չներկրավվին։ Ինչու պիտի չգարնանք համահայկական մագարտակով ունենալ այսպիսի մարմինը, որ գարնա ներկրավել այդ մարդոց աշխատանքը եւ գարնա անոնց գիտելիքը օգտագործել, որպեսի կորզնական արդյունքներով հասնենք, որպեսի փրկենք այն, ինչ որ մնացած է։ Ինչու այդ ամենում փոխարեն մենք պիտի միայն լոզունգներով բավականանանք։ Ինչու պիտի չմտածենք, որ այն երիտասարդը, աշակերտը, որ 12 տարի դպրոց կերտա հայկական, միօրյա կամ ամենօրյա եւ վերջաճան չի գնար հայերեն գրել, լադինադար գրե, կամ չի գնար գարտալ ոյ մեկ նախտաստյուն եւ չունի կարողություն ոչ մեկ դեսագի այդպեսի եւ հաստատ է շրջանավարտ կամ ավարտական դասարան, ինչու մենք մեզի համար մտահոգիչ պիտի չլա։ Եվ ինչու պիտի ուրախանանք, երբ որ փեմեն մեկ երկու փար արդասանե այդ անցը, կամ լադինադար կրված քրությունը միայն գարենա արդասանել նախապես պատրաստված եւ շապատներ շարունակ այդ մեկ երկու փարը սորվելով, ագարակ որ նույն անցը, նույն աշակերտը այդ ամբողջ դարներուն ընթացքին 1000 ժամեն ավելի ներկա գտնված է հայերեն դասանյութերու, հայերեն լեզվի դասերու, ուր կացած են այդ 1000 ժամերը, ուր են, ուր սպարած են, ինչ ձևով սպարած են, այս ամենը հարցեր չեն, մասնակիտական հաստախումի կարիքը չկա, քոնե ախտաճանաչում կանել, քոնե մարդ գիտնա թե ինչպես մեռավ, այսին իր շիրիմին վրա քրվի, այս մարդը այս ձևով մեռավ, արգադյան տիպեցավ, սպաննվեցավ, նույնը մեր բարակային, որպես ժողովուրդ քրվի, մենք հայերեն լեզուն գործուցուցինք, այս պատճառներով մեր քրվի հանգիստ հողին տակ անցնենք։ Շնորհակալություն։